Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից 500 000 դոլար Արցախին, իսկ բոլոր զոհվածների ընտանիքներին 2000-ական դոլար։ Օրերս տեղի է ունեցել Տաշիր բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստը, որի ժամանակ որոշվել է հիմնադրամի կողմից Արցախին տրամադրել 500 000 ԱՄՆ դոլար, ինչպես նաև 2000-ական դոլար հատկացնել 2016 թվականի ապրիլի սկզբին Արցախի սահմանների պաշտպանության համար զոհված բոլոր զինծառայողների ընտանիքներին։ Մոլորակը այլ մանրամասներ կներկայացնի առաջիկայում։